लिखने यहाँ मर मेरे ये खाने रे ये एक तारे कानी इस हो के बस आपसे मतलब और तो मैं पादरास्त हूँ मैं ये रानी नरान सब खेर तो ना उन्हें जामाना के खतने कबेरे बोल बीच रे तेरे खाने रे पादरास्त बैन अनशुष्ट क्या अंक मत ने लो क्या अंकी दजवार चुनने रे ताने लो आवा Տերեր, քանի որ խոսեցինք Մարիամ Աստվածածնի հալածանքների մասին, Աստվածաշնչում այո գրված չէ, բայց սակայն սրբազան ավանդությունը միշտ բարոշեշտում եմ, սրբազան ավանդությունը շեշտում է, որ Քրիստոսի համբարձումից հետո, որ ինքը այնտեղ էր, Իթենաս լեռան վրա էր եւ նույնիսկ խոսեց Քրիստոսի հետ ասելով ինչ պիտի լինի իմ վիճակը, եւ Քրիստոս ասեց՝ «Մի մտա հոգվիր, ես կհոգամ»։ Եվ խոսում են, որ արդեն իսկ առաջին շրջանից, քանի որ հրեաները հալածում են, Մարիամ Աստվածածինը համար առաջի տեղն էր, որտեղ որ հալածում էին։ Եվ ավանդության համաձայն քանի անգամներ հրեաները փորձել են Մարիամ Աստվածածնին սպանել, չարչարել, նույնիսկ տունն են այրել, որ ասում է Հակոբոսին գլխատելուց հետո առաքյալին մենք ուրիշ ծրագրում խոսեցինք այդ մասին, գալիս են Մարիամ Աստվածածնի տուն այրելու, բայց Աստվածային նախախնամությամբ իրենք են այրվում, կամ փորձում են քարկոծել, կամ փորձում են մեղադրել տարբեր հարցերի մեջ։ Այսինքն, եւ սա իրական ու ճշմարիտ է, եթե Քրիստոսի մայրն է եւ գիտեք, որ Քրիստոսին, քանի որ ամեն ինչ արեցին ցույց տալու համար, որ Քրիստոս Աստված չի եւ հարություն չի առել, բայց երբ որ փաստվում է, որ հարություն է առել, ուրեմն այս մորը պիտի սպանեն։ Ուրեմն որով ուզում են ցույց տալ, որ տվյալ անձնավորությունը ուղղակի մարդ է եւ սա էլ մայրն է, եւ մշտապես կանգուն է մնում, ոչ միայն կանգուն է մնում, այլ նաեւ լույս է տարածում իր շրջապատի կույսերին եւ առաքյալներին։ Տեսեք նորից Մարիամ Աստվածածնի ուժը, որդին իր հետ չէ, Հովանես առաքյալի հոգածության տակ է, բայց ինքն է հոգում կարծես Հովանեսի եւ մյուս առաքյալներին, եւ ինքը նաեւ կույսերին է հոգում, եւ երբ որ արդեն վերափոխման մասին պիտի խոսենք, պիտի տեսնենք, թե ինչքան կույսերն ու առաքյալները ցավով էին տեսնում, որ իրենցից պիտի ժամանակավորապես բաժանվեր Աստվածածին։ Այսինքն նորից ուժ, հալածանքներ, ամբողջ կյանքում հալածանք կրելով հանդերձ, ոչ միայն կանգուն մնաց, այլ նաեւ լուսավորեց դիմացիններին։ Որովհետև այստեղ արդեն եզրակացությունը բարդ է, չէ՞։ Ինքը անցավ այդ պատրաստության շրջանը եւ ստացավ Աստծո որդու բնակարան լինելու կարևոր այդ հրամանը, կամ ասենք իրեն տրված այդ առանձնահատկությունը, որովհետև իրեն ընդրեցին՝ դու պետք է լինես։ Սա շատ կարևոր պատվավեր մի բան է, որ Աստված համար իր մեջ գրեց։ Ուրեմն հիմնական գյուտ գոտվո եւ գյուտ տոփո կուզեք այս հիմա հաջորդականը գյուտ տոփի մասին է, ինչ ասեն գյուտ տոփ, ասենք բայց երկու տոները խոսում են Աստված համար իրերի մասին, տոփի մասին եւ գոտի մասին։ Ասում են մենք տոփը հետաքիծով ասում են երկու իշխաններ, երբ որ Հունաստանից Երուսաղեմ էին գնում, ուխտի էին գնում, նրանք ճանապարհին տեսան, որ մի հրեա կանաչ տուն է, ինչ որ հավաքված են, որ լիքը մարդ կա, իրենք էլ հետարության համար գիտես մարդ են, ուզեցին տեսել ինչ է տեղ ունենում այնտեղ։ Նես մտան, տեսան, որ մեկ տուփ է դրված, եւ այդ կին այդ տուփի միջոցով բուժումներ է անում, հիվանդներին է բուժում, հետաքրվեցին, իմացան, որ դա Աստված ամոր տուփն է։ Եվ այդագի խորամանկություն արեցին սրանք, քանի որ իրենք հույն էին, վերադարձին Երուսաղեմից, այնտեղ պատրաստել տվին մի տուփ, ճիշտ սրա նման, երևի վարպետներին, առևտրականներին, ով գիտի։ Եվ վերադարձ ճանապարհին նորից մտան այդ տունը, եւ ճարպիկ ձևով կարողացել են իսկական տուփը փոխել այդ իրենց պատրաստած տուփով, եւ իսկականը բերում են Հունաստան պոլիս, որը ասում է հանձնում են հույն պատրիարքին, եւ բյուզանդական Լևոն Կայսրի ժամանակ այս տոնը դառնում է ընդհանրական եկեղեցու տոներից մեկը, հույն եկեղեցին գոնե այդ օրը Աստվածածին եկեղեցում տուփը դնելով հիշատակում է գյուտ տոփո Սուրբ Աստվածածնի տոնը։ Ճիշտ է, հետաքրքիր միտք ծագեց մոտս, եթե ասենք ես հերոստատիտողը լինեի, պետք է կարծեի, թե այսինքն մի խարդախ գործ է կատարվել։ Դրա համար ասի ճարպիկ ձևով, բայց եթե իրականում նայենք, պիտի տեսնենք, որ այս իշխանները, որոնք եղբայրներ էին, արիոսականներ էին, եւ ես ծերակրին ծանոթացա, որ գալիս է արդեն 15-16-րդ դարերից, եւ սրանք փաստորեն մոլորված էին, եւ սրանց Աստվածածնի իսկ միջնորդությամբ Աստվածային ճշմարիտ լույսն է գալիս, եւ ուխտի իսկ պայմանով ուխտի դեպքում է ուխտ են անում, որ գնան Երուսաղեմ եւ այդ Սուրբ վայրերը տեսնեն։ Ուզում եմ կարևորությունը տեսնել, որ սա զուտ խարդախություն չէր, եւ երբ որ տուփի այդ փոփոխությունը պիտի լիներ, Աստվածածնից կամքն են հայցում, եթե թույլ տաս, պիտի փորձենք, որ որովհետեւ սա նաեւ մեծ լույս պիտի բերի Հունաստանին, այս Կոստանդնուպոլսին, եւ Աստվածածնի հավանությունը ստանալով է, որ այս քայլը կատարում են, այսինքն այս ուխտի հետևանքներ, որ արեցին, եւ սովորական խարդախություն չէր։ Հաճեն, երբ որ արիոսականներ ասում ես, ժողովրդի շատերը կարող է չհասկանան, ինչ է նշանակում արիոսական։ Մենք այդ մասին խոսել ենք, երբ որ Տիեզերական ժողովների մասին խոսեցինք 325 թվականին
երբ որ առաջին տիեզերական ժողովը գումարվեց, այն ժամանակ արիոսին բանատրեցին, որը չեր ընդունում Քրիստոսի բնություններից մեկը եւ մերժում էր։ Այո, հավասարազոր չեր ընդունում, Սուրբ Երրորդությունն էր մերժում եւ սա, ասինքն, հերետիկոսություն է։ Նզովվեց այդ արիոսը, երբեմն մոլորիալ դրա համար, երբ որ արիոսական ես ասում, թե ժողովուրդը հասկանա, որ մոլորիալ մարդիկ էին, նզովվեց։ Այսօր էլ արիոսականության դեպքեր կա, մենք արդեն խոսեցինք աղանների մասին, այն աղանները, որոնք որ Սուրբ Երրորդության չեն ընդունում, պաստորեն մոլորված են, որովհետեւ ճշմարիտ հավատն է եւ հետաքրքիր է, որ Աստվածածինը նրանց լույսը միտքը բացեց։ Երանի թե այսօր էլ Աստվածային նախախնանությամբ շատերի մտքերը բացվեց։ Ես կարծում եմ, որ նաեւ ովքեր, ասենք, հավատքի ճանապարհով կգնան, աղոթքով կանցկացնեն իրենց օրը, կնշանակի իրենց այդ ուղղությունը կտրվի, որպեսզի իրենք ճիշտ ճանապարհ ընտրեն։ Մանավանդ մեր եկեղեցու պարագային, որ 2000 տարվա իբրև քրիստոնեական առաքելական եկեղեցի, մենք այդ ճանապարհ ընտրել ենք, մենք նոր հնի վրա մի բան ավելացնում ենք, մենք չենք քրիստոսի ասած ես չեկա հինը քանդելու, այլ եկա հնի վրա մի բան ավելացնելու։ Այսօր ես եւ դու կամ իմ նման մարդիկ, որոնք ճանապարհի վրա են հավատքի, փորձում ենք մեր մի բան ավելացնել, մեր նախնիների հրաշալի այդ գործերի վրա, հրաշալի կյանքի վրա, սրբագին ցար կյանքի վրա փորձում ենք մի բան ավելացնել։ Եթե կարող ենք, կնշանակեմ մեզ այդ կողները, պետք է ասեմ, որ օ 21-րդ դարում այսպիսի մարդիկ եղան, որ նույնպես կարողացան շարունակել ժողովրդությունը։ Եվ վերջի տոնը մնաց Տերայր վերափոխումը, որ նաև տաղավար տոն է։ Նաև գյուտ գոթի մասին էր։ Այո, երկու խոսք։ Գյուտ գոթին, որ ասացինք տուփի եւ գյուտի մասին, սա էլ 5-րդ դարից սկսվին, այս Տիրամոր պատկանած իրերից մեկն էր, գոթին, բյուզանդական Արկադիոս կայսրի օրոք է տեղ ունենում այս գոթի հայտնությունը, որը հանդիսավորությամբ տարվել է Պոլիս, նույնպես Պավել Աստվածային եկեղեցում եւ դարձել է Պաշտամունքի առարկա։ Արդեն Աստվածամոր իրերը գոթին եւ տուփը ամենվեգի համար առանձին տոն սահմանեց, որպեսզի շեշտվի Աստվածամոր, ասենին, կարեւորությունը։ Գոթին եւ տուփը առարկա են, բայց քանի որ Աստվածամորն են պատկանել, ավելի սրբված են, մարդկանց։ Եվ ինչու՞ դերեր, որովհետեւ Աստվածամոր մարմինը չկա, Աստվածամոր մասունքները չկան, Աստվածամայրը վերափոխվեց, ես այլ այս տոնն եմ։ Եվ մարդկանց համար, օրինակ, սրբերի մասունքներ ունենք, լուսավորչի մասունք ունենք, Տրթատի կամ ասենք Թադեոս առաքյալի աճը եւ այլ, Մարիամ Աստվածածնից մասունք չկա։ Եվ սրա համար այս երկու փոքրիկ առարկաները, տուփը, որ գլխաշորն էր դնում մեջը, ուղղակի գլխաշոր ուրիշ բան չի ունեցել, եւ գոտին, որ սովորական պիտի գոտի լիներ, սրանք մեծ տեղ են գրավել համար են տիեզերական եկեղեցու մեջ։ Եվ այս վերափոխումն էլ կարևոր է, որ Քրիստոս Փաստորեն, քանի որ ժամանակ չունենք, ասենք, որ իսկապես Մարիամ Աստվածածինը վերափոխվեց, ոչ միայն մահանում է եւ իրան տեղադրում են Ձիթենյաց լեռան վրա, այդ տարածքում գերեզմանի պես միտեղ երեք օր հրեշտակները երգում են եւ սա բոլորն են տեսնում, բայց սակայն երբ որ Բարտոմեոսը գալիս է, խնդրում է լուրը բացել, տեսնում է, որ այնտեղ չի։ Եվ կարևոր մի ավանդույթ, որ երևի կարելի է մեկ ուրիշ անգամ խոսել, որ մենք Աստվածածնի պատկերը ունենք, որ Բարտոմեոսը հետը բերեց Հայաստան։ Այդ պատկերը կար ժամանակին եւ դարձավ ուխտատեղի, բայց պատկերը չգիտես ինչու ուրախ։ Միջև 5-րդ դար։ Միջև այսօր չկա հաշիշտ, բայց մնացել է այդ պատկերի պատճառով ուխտավայր դառնալու կարևորությունը, որ հիմա բոլոր եկեղեցիներում տեղեր կան, որ Աստվածածնի անունն են, ես ուխտավայր են դարձել, ժողովուրդը ուխտի պես գնում է, հակառակ որ այդ պատկերը չկա, բայց ժողովրդի սրդի եւ հոգու մեջ կա այդ պատկերը, որ Աստվածամայրը իբրև, այո, ճիշտ, բոլորի սիրելի է, մի ասենք Աստծո որդու, ուրեմն բնական հանդիսացող մեկը, որի մասին այնպիսի գեղեցիկ շարականների մեջ է խոսքեր են ասված, որ ամենապայծառ, ամենագովելի, մաքուր աղավնի, սափոր ոսկելի, մանանայիվ, ամբիծկույս, անթարամ ծաղիկ, այսպիսի շարականներ կան, որոնք այսպես են բնութագրում Աստվածամոր կերպարը։ Նույնը մեր եկեղեցում, մեկ այդ շարականները երգում ենք ամեն անգամ, բոլոր տոներին, այս 7 տոներին գեղեցիկ շարականներ ունենք, որոնք երգում ենք, եւ այսօր օրինակ ես կուզեի մի հատ շարական երգեմ, բայց քանի որ ժամանակ չունենք, երկու տող կարելի օրինակ այդ Աստվածամորը նվիրված մի շարական երգեր, որ ժողովուրդը պատկերացրի, թե ինչքան հրաշալի մեր նախահայրերը երաժշտությամբ եւ բարերով գեղեցիկ շարականներ են ստեղծել, որ այսօր գոհարներ են, մեծացուցիչները գոհարներ են, այո, եւ ինչքան գեղեցիկ կլինի, երբ որ մեր ժողովուրդը այսպես հոսքով, այսպես բազմությամբ կան լսելու Աստվածամորը նվիրված եւ մասնակցելու այդ շարականների երգեցողության։ Ես շատ հեշտ են, այնքան հեշտ է սովորել, որ միայն ցանկություն լինի եւ ներկայություն լինի, այս կարևորը։ Ճիշտ է։ Օրինակ այս Զանջարելի լուսոմայր, որ ասում է անջարելի լույսի մայր եւ անսկզբնագիտ որդու բնակարան, օրհնությամբ քեզ ենք մեծարում։
շատ գեղեցիկ եւ շատ թեթեւ սովորելիք շարական է։ 2 րոպեից կարող ես սովորել, այնքան գիմզա գեղեցիկ շարական է, որ ամենապարզ երեխային 2 րոպեում ես կարող եմ սովորեցնել։ Նաեւ զանջարելի լուսոմար Եվս բնագարանանս կզնագից որդվույն, օրնությապ մեծացուցանեն։ Շատ պարս շարական է, բս երկու վարկյանից կարող ես պետ, գեղեցկություն են այսը։ Այմես որ սիրելի ժողովուրդ, եկեք միշտ և լիացեք մեր նախնիների թողած գեղեցիկ ժառանգությամբ, ձեր մասնակցությամբ, ամենակարևոր այս է։ Մենք դեռ չխոսեցինք Սուրբ Գրիգոր Նարեկացու աստվածամորը նվիրված այս ներփողի մասին, ներփող Սուրբ Աստվածածնի, որ մի բավական մեծ, ուրեմն ներփողներում նվիրված Աստվածածնին, որ նմանեցնում է Աստվածամորը Սուրբ Տիրոհու ամենապայծառ, ինչպես ասացի անունները։ Ես կուզեմ մենք այս պահին աղոթքով Աստվածամոր նվիրված Գրիգոր Նարեկացու Աստվածամոր նվիրված այս փոքրիկ մի երկտողով աղոթքով վերջացնեինք, անշուշտ որը հրաշալի մի խրատ է բոլորիս ուղված, որ նմանվենք Աստվածամորը մանավանդ հայ օրիորդներին եւ տիգիններին ուղված։ Անհոր եւ որդվո եւ օգնի Սրբ ամեն, ով Սուրբ Տիրուհի, մայրդ Հիսուսի, որ աստվածային անվախչյան խոստումների, անթիվ ուրախությունների հրճվանքներն ունես, դրախտային բուրաստաններում տիրական տունկի, որի ճյուղերն ու ոսները գերազանց են երկնայինների հնարաններից, քեզ դավանողներից տար այնտեղ։ Տերևս զորեղ, օ հայցվածներից շնորհիվ միայն, մենք անդադաբարդ համարձակություն իրոք ունենանք Սուրբ Դադավորի մեծ եւ ահավոր ատյանի առաջ, եւ որ արժանի լինենք մեր վարքով եւ դավանությամբ, նաեւ հավատքով հաստատուն ուղիղ երանութիանդ այնտեղ հանդիպել, եւ ընձաներով անթիվ խոսքերի փառավորել քո հոգիների հետ, պաշտելի եւ պսակելի աստվածափայլ եւ լուսանշույլ մեծ պայծառության ներկայության էությունը Սուրբ Երրորդության, անբաժանելի եւ անքննելի մեկ տերության եւ արարչության, որին վայելում է պատիվ եւ անդադար երկերի գովեստ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Քիչ հետո սիրելի ժողովուրդ, դուք կտեսնեք նոյեմբերի 18-ին մեր կիրագնորյա վարժարանի ուսուցչուհիների տնօրենուհու կողմից կազմակերպված թեյասեղան, որի ընթացքին մայր եւ աղջիկ ցուցահանդես տեղի ունեցավ։ Մի քանի րոպե կտեսնեք այդ փոքրիկ հանդեսությունից, որտեղ գիրակնորայի երեխաներն էլ իրենց երգերն են երգում, եւ կտեսնեք, թե ինչքան կարեւորություն ունի, որ ձեր երեխաները գան գիրակնորա դպրոց, վարժարան եւ սնվեն Աստծո խոսքով եւ հոգեւոր գիտելիքներով զորացած շարունակեն իրենց կյանքը, իբրև բարի, ազնիվ, արդար մարդիկ, նվիրված իրենց հայրենիքին, նվիրված իրենց ծնողներին եւ նվիրված իրենց եկեղեցուն։ Աստված օրհնի բոլորիդ։ Ամեն։ Խոսքի որդուն գրեց Սիլվա Գաբեդիկյան։ Լսիր որդիս, պատկան որ մեզ, սիրով կոմոր խոսքը սրտանց, այսօրվանից հասնում եմ քեզ հայոց լեզուն հազրականց։ Նրանով է մայրս ճահել, ինձ օրորոս թրել մի օր, իմ եկել քեզ հասնել նրա գարգաչը թարավոր։ Ու դես, որդիս, ուր է լինես, այս ուստի զարկ ուր է գնաս, դե մորդ անգամ մտքիտ հանես, կու մայր լեզու չի մորանաս։ Լեզուն, գրեց Համոս Այան։ Մեր լեզուն երկիրն է թա, Սուրբ հացը մեր սեղանի, մեր հոգու գաչն է արդար, ու համը մեր փերանի։ Մեր լեզուն արույն է մեր, արույնից ավելի ծանք, մեր ֆրունկը ուքույն է մեր, մեր լեզուն մենք ենք որգանք։ Նա պիտի առաջին ու վերջին սերը լինի, ինչ ունենք էլ աղշարում, որ ասկյան մերը լինի։